Իսկապես շատ հարազատ ակումբ է սա ինձ համար, 7 տարեկանից մինչև 14 տարեկան անցկացրել եմ այս ակումբում, կարոտել է ինչ ասեմ, մեզ երեխաներին տեսնելով ինչ որ առումով ինձ հիշեցի, ուղղակի այստեղ հիմա շատ բան փոխվել է, շատ ավելի հարմարավետա պայմանները։ Կային շատ որակապես լավ խաղացողներ, ես իմ երեխային տարել եմ թե Կիպրոսում, թե Պորտուգալիայում, օրինակ Կիպրոսի համեմատ շատ մեծ տարբերություն կա ստեղի երեխաները, շատ ավելի ուժեղ են, շատ ավելի որակապես լավ են։ Շատ հետաքրքիր էր, իրանք շատ ոգևորված էին, աշխուժ հարցեր տվեցին, մի քիչ զարմացրեց վնասվածքի հետ կապված հարցը, այդ տարիքում պետք է որ դա չհետաքրքիր էր իմ կարծիքով, բայց շատ հետաքրքիր ուրիշ հարցեր տվեցին կարիերայի հետ կապված, թիմերի, մարզիչների, ֆուտբոլիստների, շատ կարևոր է նման հանդիպումները կարծում եմ։ Yeah.